բարեւ serializer-ներից այսուր մեր հարց ու պատասխանի օրն է Ա, ես իգիտեմ որ նմավրիշացիր մուր ուղակի ինչ որ թեմայով եմ ձեզ հետ խոսում կամ երբ որ պատասխանում եմ ձեր հարցերին երկուսը շատ եմ սիրում բայց հարց ու պատասխանի մեջ ձեզ հետ արմիջական կապ ավելի շեշտված է լինում որը ինձ համար շատ եւ շատ աշխատանքի համար շատ կարեւոր է դե ուրեմն գնանք Ինչպես Դուրգա տղամարթուն նյութի տակ մենք ունեցանք էսպիսի հարց մեգնաբանություն։ Բալիստիկին Զատուրյան, ես այդքան խելոք հայացի բնավորություն ճանաչում։ Դրա համար ինչ հատ հաճախ են ասում, որ ես տղամարդ աչքա բնավորություն ունեմ, ու դա համարում ավատ բնավորության գիծ։ Ուրեմն ես միման ասեմ Գուհարջան, որ էժովա դրությամ դա շատ մեծ խոսակցության սկիզբ է մենք ժամանակ առ ժամանակ դրա դառնում ենք բայց շատ կարճ մեր հարօթումների մեջ գուցե ես մի հարօթումը դրան նվիրեմ դա վերաբերվում է այսպես կոչված գենդերային հարցերին այսինքն երբ որ կինը կամ տղամարդը ես կամ այման պայմանների պատ, պատճառով փոխում է իր բնավորության գծերը, այսինքն տղամարդը դառնում է ավերիկանացի, իսկինը դառնում է ավելի ծեր, ասած տղամարդ աղջիկ։ Ինչից է դառնում։ Դա գալիս է ժամանակի արդի պահանջներից, դա գալիս է նրանից, որ գինը հիմա դարձել է որոշում ընդունող, որը որ, որ երբեք իր մանավանդ հայկնուճ համը դա երբեք չի եղել։ Գինը միանզնի իր հարցերն է լուծում, գինը սկսել է աշխատել, գինը բացի նրանից որ աշխատում է շատ հաճախ նա առանց որևէ տղա թղթու ել չեմ ասում առանց ամուսնու օկնության ներխանելը մեծացնում եւ դրա համար նա սկսում է ձերբերել այսպես ասած տղամարդ աղջիկա գծեր սակայն կինը պետք է չմոռանա որ նա մնում է կին եւ իրեն շատ կարեւոր է որ նա այդ շատ ուժեղ տղամարդու դղամ, գծերով լի կնոջ տպավորություն չտոնի վերջնամեծ ու նեوزը մեծirվաս լինի նամեւնույն է ու նեوزը մեծadrցial մեջ լինի այդ բոլոր հարցերը ես իհարկե համառոտ պետք է պատասխանեմ այդ բոլոր հարցերը լուծվում են իհարկե հոկեբանը մտածելելու ժամանակ որ կինը ինքը Պետք է ըսովա արդիկինը շատ հաճախ պահանջվում է որ նա թե տղամարդու թե կնոջ գծերը նա պետք է կարողանա ցույցաբերել եւ այդ գծերին կարող է դիապետել բայց իր կանացիությունը նա ոչ մի դեպքում պետք է չկորցնի դրա համար պետք է աշխատեք դուք ձեր վրա գոհարջան եւ բոլոր մնացած են կանայք եւ աղջիկները որոնք նույնպես ունեն այդ խնդիրը իսկ այդ խնդիրը այսօր ունեն շատերը դուք պետք է նաեւ ձեր կանացի ցույց ենք կցուցնենք դες հետեւեք գրակ Վարսավի առնոց հետեւեք ձեր հակոստին այո լինում են դեպքեր երբ որ ամուսնացած իննել է թողնում տղամարդը չկա տպավորություն եւ ստեղ արդեն այլ միջամտությունների այլ megennabanությունների տեղ է գալիս հոգեբանի համար նա ինչիանում նա այդ ինը որը տղամարդ կնոջ տպավորություն է թողնում եւանում է դորցա որտեղ է տղամարդու նայրամուսուն ազատում է ամ բոլոր պատասխանատվությունից դա մի արեք համբերեք տվեք իրան պարտականությունները հնարավորություն որ նա անի համբերատալ սպասեք միինչև որ նա կան ոչ թե ասեք մեկը ոչինչ բան չի արում սպասի ես արեմ համբերությունը հավաքեք թողնի որովհետև դուք մեծացնում եք թե տղա թե աղջիկ կապչունի ում եւ այդ թե տղան թե աղջիկը եւ կամ տղան կամ աղջիկը պետք է տեսնեն գործ անող տղամարդ իրենց papai-ի դեպքում, հա, ձեր աղջիկը կսովորի տեծ ամուսին փնտրել, իսկ ձեր տղան կդառնա ճիշտ ձեր ամուսնա նման, իսկ վեն չենք ուզում, չէ՞ չե, որ դա լինի։ Մյուս մեկ նաբանությունն է Սիրանուշի կոմից։ Մենք ծնվում են երջանիկ, բայց կամա թեակամա դառնում ենք անհաջողակ, ցախորդ դժբախտ։ Դա մենք չենք դառնում, մենք դա ընդդրում ենք։ Որը մենք տեսեք, մեր ընդդրության հնարավորությունը, մեր ընդդրության իրավունքը մեզանից ոչ ոչ չի կարա տանի։ И տարբերությունը մենք կարող ենք ամեն ինչը կորցնել, հա, ըտուն, շարտ, մեքենա, չի դեմ սովորելու դիպլոմը եւ այլն եւ այլն, բայց ընդդրության իրավունքը թե մենք ինչպես ապրենք, մենք դա կորցնել չենք կարող։ Դա մեզանից ոչ ոչ չի կարա, դա ոչ ոչ չի կարող մեզանից գողանալ դա լինում է այն պարագայում երբ որ մենք ընդդվում ենք ճշբախտ ապրելու ճանապարհը այսինքն դա ինչի՞ս կարող է լինել իհարկե նրանից որ մենք չգտնենք բախտավոր Բախտավոր լինելը դա ինքն է, որտեղ մեզ դա չես սովորեցել։ Դա դայլեն գիտեք սովորեցնում։ Մենք միշտ էլ ենք որ մեր մաման, ասենք թե տանջված կին է եղել եւ երբ որ իր գենացը խմում են, ասում են, այնքան լավ կինը տանջված, աշխատած, այսքան մեր համար փոքրս ձևավորում է մի ինչ-որ կարծրատիպ, որ լավ կինը դա տանջված կին է։ Լավ կինը դա այն է, որ ցաներ մանկություն է ունեցել, լավ կինը դա այն կինն է եղել, որը առանց օкна կանիչի հին երեխա է մեծացնել հա այսքան դժբախտ կինն է լավ կինը դրա համար մենք մեխանիկորեն շատ հաճախ կրկնում ենք նաև այդ դերակատարումը նաև ինչի ենք մենք լինում դժբախտ որովհետեւ տեսեք ի՞նչն է ավելի հեշտ լինելը դժբախտ թե երջանիկ ուրեմն բանս բարոսма որ երջանիկ լինելու համար մենք պետք է շատ ջանք թափենք Դժբախտ լինելու համար մենք կարող ենք ոչ մի բան չանել։ Դրա համար մենք չենք սիրում, մենք ծույլ ենք, ծույլությունը հիշում ենք, որ յերագուն մեղկերից մեկն է։ Մենք ծույլ ենք եւ մենք չենք աշխատում ինքներս վրա, հա։ Մենք օրինակի համար չենք լավ սովորում եւ չենք ընդունվում բու, հետո ասում են՝ վայ, այսինչ դժբախտ է ես, որ բու չընդունվեցի։ Բայց ես ջանք չեմ ཐաբեր։ Ես պետք այու, է այո գիշերներ լուսասնել, ես պետք է գնայ դասախոսի մոտ, ընտանեկում չկար դասախոսի գումար, ես ինքս պետք է սովորեի ինչու որ ինքս բաներ հայտհայտեի իմ գիտելիքի համար հետո ճասեի որ ա, ես չընդունվեցի որովհետև դժբախտ եք Կամ է ես ինչ որ մի բան կամ էլ տեսեք նայում մեշատ են խանգարում տարբեր բարերը բախտ բաժանելուց ինձ մොරացել են դուք մොරացեք այդ նախադասությունը որովհետև կամ եիմ բախտը ինձ հետ է եւ դա ասվում է բացասական Երբ որ մենք բացասական ենք խոսում մեր այսպես կոչված բախտի մասին, բայց իմ բախտ, իմ բախտն էլա, գիտեք ինչ հետ, ես այնքան երջանիկ մարդ եմ։ Ես այնքան բաներ եմ ունել եւ դեռ այնքան բաներ ունեմ անելու, եւ ես հասկանում եմ, որ ցանկացած خوش դուտը, ցանկացած ճարբախտությունը դա ընդամենը խոճ դուտ է, իմ ճանապարհին բախտավոր ճարունակել լինելու։ Այեթե դուք worth եք այդ հոգեբանությունը, ձեր բախտը ինչն է 17 եւ ինքը կլինի խիստ դրական, ոչ թե խիստ բացասական։ Իսկ ինչ կասեք դրանց մասին, ովքեր մենակ իրենց են սիրում, չեն սիրում մերزاվորներին։ Այս մեկնաբանությունը գրվեց siril sephakan anza nyuti tak։ Ուրեմն Եթե մեր Սվետլանան հիշում է ես այդ նյու թիմ ասեցի որ կա աստվածաշնչյան շատ մեծ ճշմարտություն որ ասվում է որ են ենչ տել, ենչ սիրի դիմասին ճիշտ այնպես ինչպես սիրում ես քեզ։ Սեփական անձը սիրելը դա նշանակում է ներդաշնակ լինելը աշխարհի եւ մարդկանց հետ, մերձավորների հետ, բարեկամների հետ, ընկերների հետ, աշխատակիցների հետ։ Ես հասկանում եմ, թե մարդը մենակ իրեն սիրելը դա ո՞րն է, չէ՞, որ նա մենակ իր իր ևր, համար այնչور բաներ անում, իրան շոր կառնի, իր մասին կմտածի։ Ես օրինակի համար գիտեք, մի հատ ծանոթ ունեի, նա երբ որ տանում էր ըմբշաման ուտելիքները ուրեմն խնձորի կեսը նա տուն էր բերում նա <N -nä> չի հյուրը սիրում այդ խնձորի կեսը։ Դեսիք իր համար այնքան կարևոր է իրանցը, որ այդ ժելատուցունը, որ ասենք թե դուք հասկանում եք չէ՞, որ խնձորի կեսը երբեք ինքա գումարի դա հնարավոր էլ չի վերածել, հա, եւ դրա համար մենք հասկանում ենք, որ և, ա, սիր այն մարդը, որը սիրում է իրեն ձեր, հա, Սվետլանա ջան, ձեր ասած բանով Այդ անզնավությունը ինքը իրեն չի սիրում։ Նա ուղակի էգոիստ է։ Նա ավելի սիրում է իր նյութական վիճակը, իր ուտելիքը, իր հագնելիքը, իր ապրելիքը, բայց ողքերենություն այդ մարդը բոլորովին չի ունենում։ Այդ մարդիկ, այդ էգոիստներ են, որոնք Իսկական սերը ի՞նչ է։ Իրենք մոտավորապես էլ չգիտեն, որտեվ իսկական սիրո մեջ անպայման կա փակշանք, անպայման կա հոգտանելը։ Անպայման, այն է անպ... ինչն ինչ է սիրում, հա, եթե դու քո հայրենիքն էսիրում, ապա կա այդ հերոսի մոտեցումը։ Եվ այլն, եւ այլն։ Այրանք զրկում են իրենց այդ ամենը վեհ բաներից եւ չեննել ուզում սովորել։ Ինչու՞ տղան չի անում ամուսնության առաջարկ։ Այս նյութի տակ եկավ անկայից էսպես մի մեքրաբանություն իսկ երբ չափից դուրս շտապում է անկարճան ինչքանով որ եզ եզ ես դես հասկացա դուք հարց եք տալիս այն պարագայի համար երբ որ տղան արդեն պատրաստ է ամուսնանալ իսկ ավճիկը դեռ ամ դեռ պատրաստ չի ամուսնանալու դուք ուղակի շատ հանգիստ ձեր տղային որը ասենք թե ում հետ որ դուք շփվում եք դուք իրենից խնդրում եք ժամանակ դա կոչվում է տայմաուտ հա որ դուք ժամանակ եք ի լենը չգիտեմ որ որ դուք տեսնեք ինչքանով եք դուք նախ եւ առաջ սիրահարված այդ տղային ինչքանով եք դուք պատկերացնում այդ տղայի հետ ունենալ լուրջ հարաբերություններ, այսինքան լուրջ հարաբերությունն է հասկանալի այն, որ դա ամուսնության մասին է խոսքը։ Եվ դες դրա համար պետք է ժամանակ։ Տղան կարող է ձեզ վաղուց է ձեզ այսպես ասած, այս այս, հետևել, նա վաղուց է ձեզ հետ ճանոթացել եւ իր սիրահարության process-ները սկսվել են շատ վաղուց, մեկ տարի առաջ։ Դուք այդ տղայի մասին, իր գոյության մասին դուք նույնիսկ չգիտեիք, հա, եւ նա արդեն պատրաստված սիրահարված գալիս է ձեր մոտ, բայց nor իրեն հետ պետք է ծանոթանաք դա դրանից էլ կարող է լինել ամեն դեպքում որբիսի նման հարցերը լուծվեն դրան ժամանակի պետք որ դուք հասկանաք դուք կարող եք նույնով պատասխաններ թե չեք կարող պատասխանել Պար շատ հաջողությունն է որ տանը ասեն դեամուսնացի ամուսնացի նախից է շատ հարմար աղջիկ որ տեստում է ուզում է ամուսնանալ պատրաստվում է երկրից դուրս գալ իրեն պետք է ամուսնացած ստատուսը նա դրա համար էլ է ամուսնանում շատ տարբեր քնթի դեր են լինում քերին ամերիկայից գալիս է ասում դարձեմ որքի զամուսնացնեմ դե ու այդ աղջկա նա դրա համար է շատ արագի մեջ ուզում որ ասենք թե այդ գործը կատարվի իբրև կարոն շատ շտապի մեջ բաց են մի դեպք Ց, շատ ուրիշ մակկանց ազդեցություններ նաև կարող են լինել, հա։ Առաջինը դա էներ, որ կրկնում կր եմ, որ նա, ասենք թե վաղուց է ձեզ ճանաչել եւ սիրահարված է վաղուց, բայց այն մնացածը արդեն գալիս է գալիս է իր խնդիրներից, իր ընտանիքից կամեն նապատրաստումեն դնան արտասարման եւ իրեն ասում են միջի վ չամուսնանաս, քեզ ոչ միտեղ չեն կողարկի։ Ես այդ ֆսիաացելու ունեցել եմ եւ շատ արագի մեջ այդ տղան սկսում է իր համար king դնել մեվումն է։ Բոլոր օրինակներ բերենք։ Մեվումն է, ծես պետք է ժամանակ, որ դուք հասկանաք, դուք կարող եք այդ տղային, իրեն թե չէ։ Այո, շատ հաճախ լինում է, որ Ռուսաստանից գալիս է մեկ շափատվամեջ մի քանի աղջիկ են նայում, ինչ որ մեկի այդ ամուսնանում են եւ տանում են Ռուսաստան։ Էդ երաշխտա պամուսությունը լինում, երբ եմ ընտամուսությունները շատ հաջող են լինում, երբեմն անհաջող են լինում։ Նաեւ մարդիկ կարող են 5-6 տարի իրար ծանոթ լինեն, ընկերություն անեն եւ էլ այդ ամուսնությունները, երբեմն հաջող են լինում, եւ երբ մենան հաջողեն։ Լինում եւ մենք շատ լավ գիտենք, որ օրնակ եմը դե ամուսնությունը դա իերկի չկիտրազ զմերուկե եւ հարս բառը գալիս է հայկական հարց բառից։ Դրա համար մենք ոչ մի բան նախապես չենք կարող ասել։ Բացասական մարտիկ։ Ովքեր են եւ ինչպես շփվել Ռուսերին է հարցը։ Как реагировавшись на оскорбительные шутки мужа. Хайренը, espèce հընջում, ինչ ռեակցիա տալ ամուսնու կողմից եղած վիրավորական կատակներին։ Երբ որ դու կամուսնանում եք ձեր ամուսնու հետ, Դուք երևի արդեն գիտեք նաինչ մնավորություն գծեր ուներ եւ հաստատ դա նա միշտել ունեցել է ու ողակի տարեհիքի հետ մի տեսակ ոնց որ գծերը ոնց որ մնացած բոլոր գծերն ավելի բացահայտ դեռնում եւ սերվում նաեւ այդ հատկությունները շատ հատկությունները նույնպես ավելի բացահայտ են դառնում ոնց որ ցանկացած կոնֆլիկտային իրավիճակի մեջ դուք ունեք մի քանի ռազմավարություն դուք կարող եք բանըտեղ չդնել Դուք կարող եք նույն ձևով պատասխանել։ Դուք կարող եք անտեսել, դուք կարող եք հարցը իրանասել։ Գիտես ինչ, իրլից դու որ այդ psykopatakներ ես անում, ինձ համ առ քան ծանր է, ես մի քիչ է թումորը չեմ հասկանում։ Եթե քեզ դժվար չի, դու ուրեմն այդ կտակները մի արա։ Նայես դուք պետք է ձեր ամուսնու հետ հասկանանք նա այդ կտակի միջոցով դից ինչ է ուզում հասկանալ аվելի շուտ նա գուցե ունի ձեր նկատմամբ ինչ որ բացասական, հա, ինչ որ բաներ, դա ռուսերեն կոչվում ապրետենզիաներ, հա, եւ նա դա այլաբանությամբ, կտակը դա ինչ է, չէ, կուզ ասում եմ կուլահ հասկացի, այլաբանությամբ է նա ձեզ փորձում բացազրիլ, թե դուք ինչ պետք է անեք։ Դուք ցանկացած կոնֆլիկտային իրավիճակը իդեպի է զեզ ասեմ, ինքը շտկվում է շփման միջոցով։ Դամեզ, կոնքք, կոնք, կոնքքքք, խոսել, հարցեր, հարցեր, հա uzumalni da mets hamashkharayin konfliktner uzumalini yerkerneri mej konfliktner uzumalini dbrotsi konflikt kam ashxatanki konflikt kam mtanekan konflikt petker nstel yev khosel duk petke tak hartser yev zera musin et hartsera hartserin patasxanelov hander duk petke haskanak vor nay amena chisht a hamen endepe sharonagek իրեր միмян սիրել։ Եթե դու գիրեր սիրեք, դուք կկարողանաք պատասխանը գտնել, եթե սերն էլ է անցել, այստեղ արդեն բոլորովին ու ուրիշ հարցեր են բացվում։ Շատ հաճախ իհարկե վիրավորական այ այդ կատակները իրենց ոնց որ մարդուն ու զերնան նվաստացնել նայ, ոնց որ ձեր քարնեն։ Բայց դուք մի հատ հիշեք արդյոք դուք դույն ձևով վիրահեջ չեք խոսել։ Գուսե դա պատասխանն է ձեր, ասենք թե ավելի իրա մամային կամ իրա բարեկամներին, որ դուք լավ չեք ընդունել գուսե դրա պատասխանն է։ Հասկանում եք, որ եթե առանց որևէ պատճառի ամուսինը սկսում է իրեն տենս պահել, স্তেղ արդեն մենք կարող ենք խոսել ալբաների մասին բայց իբրև կանոն ա, սա դիալոգներ են լինում եւ դու գուցե դուք էլ չեք զգացել կոպիտեկ եղել ձեռառնելով էք խոսել եւ նա ձեզ հիմա նույնով պատասխանում է դրամացնել մտածեք Մարդն հարց է տալիս։ Կրթվածքին լինելով ինչ գիր կամ գրքեր խորուրդ կտակ կարդալ։ Նախապես ճնորակալություն։ Նախ մենք պետք է բարձենք որ բնագավառում դուք ուզում եք ավելի խորացնել ձեր գիտելիքը։ Հոգեբանությունը դա շատ մեծ ծավալի գիտություն է կա մանկական հոկեբանություն կա տարիքային հոկեբանություն կա դատական հոկեբանություն կա ընտանեկան հոկեբանություն կա դերահասի հոկեբարություն։ Նա դուք դես համը պարզում եք, դես որն է հետարկիր։ Հիմա հոկեբանությանը հարում է բախումն approbation-ը, հոկեբանությանը հարում է շփվելու հմտությունները։ Դուք դես համը պարզում եք, դուք ինչից եք ուզում ասել։ Եթե դուք ռուսալեզու մարդ եք, կամ անգլալեզու եք, դուք մտնում եք ինտերնետ և այն թեման, որը դես հետարկիր է, դուք հավաքում եք այդ թեման և դես բերվում է հազարավոր նյութեր հոդվածներ որը ու ուզում եք կամա սկսում եք կարդալ եթե դուք անգլեր են, ոչ անգլերեն ոչ ռուսերեն չգիտեք Ես կդժվարանամ Ձեզ որևէ ողություն տալ, որովհետև հիմնական գրականությունը, լավ գրականությունը, մենք հայերեն շատ քիչ գրականություն ունենք, գուցե փորձեք փնտրել ինտերնետում եւ կգտնեք։ Ա, Նաեւ դուք կարող եք, եթե Ձեզ հետաքրում է հոկեբանությունը, բայց դուք չեք կարող ձեր նախընտրած լեզվով ունենալ հոկեբանական գրքեր, եթե դուք համաշխարհային գրականության դիմեք, եւ օրինակ եմ որ թե կսկսեք Շեքսպիրից հազար 564-ին նա ծնվել։ ես թե քու սկսեք տեղից եւ հետո շարունակեք դուք հոկեբան հոկեբաններին շատ կրթված մարդ կդառնաք։ Իսկ եթե հասնեք 19-րդ դարին եւ անցնեք ռուս մեծ գրողներին, ապա որովհետեւ հետո արդի հոկեբանությունը իհարկե օկտվել է այդ գրականությունից մեծ հա կլասիկ գրականությունից դուք շատ ծель հարցերի պատասխանը նայվ կգտնենք այդ գրողների մոտ։ Ես հիմա ճունեմ այդ հնարավորությունը, որ ամեն մի գրողի գրքից բերեմ օրինակ եւ մենք տեսնենք թե որ թեման է բացահայտում կամ տոստոյո կամ դաստոևսկին կամ չեխով կամ մնացած թե կուս թեอดոր դրայզերը, Էմիլ Զոլան, Բալզակը եւ այլն եւ այլն կասում եք, որ պետք չի անկերուհին բողոքել։ Իսկ եթե ստեղծված իրավիճակում անկերուհին ավելի բանիմաց եւ լավ խորհրդատու հանդիսանա, ինչի՞ էք մտածում, որ բուրուրը կարող են միայն վատ խորհուրդներ տալ, չէ՞ որ անկերուհին ավելի մոտ լինելով ընտանիքին Իք չանաչելով ավելի լավ կարող է պատկերացնել իրավիճակը եւ ինչու ոչ նաեւ հանդիսանա լավ խորհրդատու։ Իսկ եթե անկերոհին vatne, դա ուշ թե շուտ զգացվում է։ Իսկ դուք Տիկին Ծատուրյան պետք է հասկանաք, որ մարդ բոլոր բարդ եւ դժվար իրավիճակներում կիսվելու եւ խորհուրդի կարիք ունի։ Ա, ես դրա մասին ասել եմ, որ նաև մարտի իհեքի խորրտի եւ քիսելու կարիք ունի եւ երեւի Սերոժ դուք ինձ ուշադր չէի կարող ասել երեւի լսել կամ ես գուցե լավ չեմ բացատրել ձեզ։ Ամբողջ խնդիրը կայանում է նրանում, չէ որ դուք ինքներդ ձեր հարցին պատասխանեցիք, որ եթե ընկերը լավաչիլը դա ուշ թե շուտ գերեվա։ А дук դեր չի գտեք, որ ինքը լավ անցի եւ իր հետ կիսվում եք։ Եվ հետո նա ձեր գախտիկա բոլորին սկսում կս է պատմել։ Դա լավ կլինի, բայց եթե դուք խավրիցի, եթե դուք ունե ունեք անկեր, որը միշտ հավատարի մեզ եղել, որը ձեր ընտանիքին մոտ է կանգնած կան եղել, եւ դուք այն մարդն եք, որը ցանկացած խորուրդը կարող է լսել այն բարերից, որ ես քոտեղ լինեիս, եսս կանե կամ ես կանե դուք կանտրյողը, ես չեմ կարող ես արքելել արեք ուրիշի մտածածը, արեք ուրիշի ասածը, հա, որովհետեւ մասնագետը հասկանալով դուք ի՞նչ եք ձեզանից ներկայացնում, դուք ի՞նչ բնավորության գծերունքնա կարող է տալ ձեզ այ այդ առաջարկությունը ապրելու, գործելու, միայն որը լավ է ձեզ համար, ոչ թե մասնագետը ձեզ չի ասի, չէ, ես քո տեղը լինեի, ես ցանկներին ես կանեին, ես կանեի։ Իմ ասածը, ընդհանրդ դեր չեք ուզում հոկեբաններին դիմել դա ձեր անձնական գործն է իսկ ինչի վերաբերում է քիսվելու վերաբեր եւ խոսելու ինչ որ մարդկանց այդ վստահելի մարդկանց ընտրեք որ ձեր ինֆորմացիան երբեք ոչ մի տեղ չտարածվի իմ սիրելիները ձեր տված հարցերից գիտեք դա արդեն ցույց տվեց ծով հարցեր ալենում մենք ընտրեցինք ինչ որ մի քանի հարց եւ ես եթե սպասվեմ ձեր հարցերին որոնց դուք ցտեսնեք որ ես մեծ հաճույքով պատասխանում եմ լավ եղեք առողջ եղեք ես ցանկանում եմ որ լավ օրեր ունենաք եւ հիշեք ծախորտ օրերը գոգանոկերտան գալիս են եւ գնում են լավ մնացեք